Սևանի ոստիկանները շրջիկ ծառայության ընթացքում ստացած տեղեկություններն իրացնելիս թմրամիջոց պահելու եւ օգտագործելու կասկածանքով Սևան Երևան ճանապարհին հայտնաբերեցին ու բաժին բերման ենթարկեցին երկու երիտասարդ իրենց մեքենայով հանդերձ։ Մեքենայի զննությամբ հայտնաբերվեցին կաթուցիչ ու մարիխուանայի նման ողջ զանգվածներ ընդհանուր մի քանի գրամ քաշով։ Ըստ բերման ենթարկված 23-ամյա երիտասարդի հայտնաբերված թմրամիջոցն իրենն է իր օգտագործման համար։ Նշանակվել են փորձակնություններ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։